Որքան մոտիկից եմ ճանաչում մարդկանց, սկսում եմ ավելի շատ հարգել կենդանիներին։ Լիխտենբերգ։ Արտագաղթ, աղանդավորների հեղեղ, մարդու նկատման փոխհատարության պակասը։ Նարա Սանթոյան, ինչու էսպես չարացանք։ Ներկայացումը այն ամենի մասին է, ինչը հիմա շրջապատում եմ ես։ Բեմադրությունը Լյութվիկ Հարությունյանի։ Ինչու էսպես չարացակ, հենց այս խնդիրն ենք առաջ քաշում։ Փետրվարի 24-ին ժամը 18:00-ին